Ինչո՞ւ այնպեսին բառն ախագա։ Այո։ Չէ, չէ, ես կարծում եմ դուք հումորի լավ զգացում ունեք։ Սիրելի ժողովուրդ։ Ես համենանդպս կարող եմ ասել, որ մեր ցուցակում այդպեսի ազնվորություն չկա միանշանակ։ Մեր դաշինքը բաղկացած է երկու կուսակցություններից եւ անկուսակցական իմ թիմակիցներից։ Կարելի ասել նույնիսկ երեք միավոր։ Եվ այդ միավորներից մեկը վերածնվող Հայաստան կուսակցությունն է։ Եվ միթե դուք մտածում եք, որ այդ կուսակցությունը չունի բավարար կադրային պոտենցիալ առաջարկելու ձեզ այն մարդու, որը լինի այստեղ մարզպետ եւ պատասխանատվություն կրի այս տարածքի զարգացման համար, այդպես է լինելու։ Եվ կարծում եմ մեր դաշինքի կազմը արդեն ձեզ հուշում է, թե ինչպես է լինելու։ Դրա համար ես ասացի, որ դուք երևի հումորի զգացում ունեք, որովհետև իմ համար հասկանալի չէր ընդհանրապես, թե ինչի այդպիսի հարց է առաջանում այստեղ։ Շատ լավ։ Դե քանի որ խոսեցինք Հայաստան դաշինքի մեջ ներգրաված կուսակցություններից, առաջարկում եմ նրանց ծափահարենք եւ դրանց ներկայացուցիչներին վերածնվող Հայաստան կուսակցություն, հայ հեղափոխական դաշնակցություն եւ մի շարք շատ անկուսակցականներ